աշխատանքներ քայքայեր գործունեություն եւ այլն։ Մի օրինակ այդ մամուլուն քանի որ սպորտել է եւ ապում բացածրեց, օրինակ հզոր կազմակերպությունը Գերմանահայ կոչվում է, Գերմանահայոց, մի քիչ երկար անունով այդ միությունը եւ նրա նախագահին դերչապես այնքան զզվացրեցին, որ ամուսինքես առաջ ինքը դինի գրեց ու դուրս եկավ Ազատ Օրդուխանյան, արտակարգ աշխատող տղա էր։ Հիմա նա ուրիշ մի փոքրիկ միության նախագահ է դարձել, այդ է հայկական, բայց ցավալի է, որ կոտրված սրտով է աշխատել։ Նույնը կատարվում է նաև տարբեր երկրներում, նաև Սլովակիայում, դեսպաններին են կցել։ Սա մի զարմանալի ու պարսավելի երևույթ է, որ երբեք ես գոնե չեմ իմացել դրա մասին։ Ես վերջի կետին չէ, վերջի կետին անցնեմ, մանավանդ այս վերջի կետի շուրջը ձեր ու կարելի շատ հարցեր ունենալ։ Գիտեք, որ մեր ֆորումը իր 15-ամյա ռոբետա 15-րդ հավելյանական համագումարում հարց դրեց իշխանապետության, եւ մենք շատ մեծ արշավ սկսեցինք կառավարության դեմ, հատկապես վարչապետի դեմ, ներկայացրեցինք նախագահին եւ ազգային ժողովի նախագահին տարբեր մեր կարծիքով հանցագործություններ, որը կատարվել է վարչապետի կողմից, բոլորը դրա մասին անթար խոսում են, գիտեք, եւ նաեւ շուրջ եւ օֆշորային այդ սկանդալները արդյունքում իմ գալուց մի օր առաջ ես իմացա, որ վարչապետին ներկայացրել են արդեն աշխատանքից ազատելու պաստորեն ուրեմն առաջարկ, որը ներկայացվեց արդեն վարչապետի կողմից է դիմում բերվել։ Սա չի կարևորը, կարևորը նաև, որ մենք ունենանք նոր վարչապետ, աստված տա ամբողջովին նոր կարևորություն, Եվրոպայի հետական միջնորդների ֆորումը լիովին պատրաստ է համագործակցելու նոր կարևորության եւ նոր վարչապետի հետ, եթե այդ պաշտոնին կընտրվի այնպիսի մարդ, որի հետ մենք հնարավորություն ունենանք համագործակցելու։ Մենք կարծում ենք, որ հին վարչապետը պիտի պատասխանա իր կատարածների համար, որովհետև գիտեք, ամենն պատասխանությամբ հայտարարում են։ Մենք ունենք ծրագիր, նաև տվյալականներով տարեկան 25,000 տոննա մենք պատրաստ ենք ներդնելու եւ ստանալու տարեկան 25,000 տոննա բարձր որակի կաուչուկ, եւ ներդրման թիվը հիմա որ ասեմ, երևի շատերին կզարմացնեմ, 25-30 միլիոն եվրո։ 25-30 միլիոն եվրո։ Մի քանի 100 միլիոն եվրո փոխվել է նաեւ վերականգնելու համար։ 300 միլիոնից ավելի ոչ է։ Մենք հայտարարում ենք 25,000 տոննա մենք կարող ենք 25-30 միլիոն եվրո վերականգնել, եւ արդեն մենք էներգետիկայի բնական պաշտպանների պահպանության նախարարության հանդիպման ժամանակ ներկայացրել ենք ծրագիրը, ու նոր կառավարության դեպքում շատ արագ կարող ենք վերականգնել։